Արցախյան պատերազմի ազատամարտիկները բողոքի նստածություն են սկսել Գյումրիում։ Նրանք նույնպես պահանջում են սոցիալական արտոնություններ։ Զեղ չէր, ոչ մի տեսակի չկա, մենակ բժշկական օգնություն կա, որը որ վերաբերմունք չկա ընդհանրապես։ Շատ վատ է վերաբերմունքը։ Մարդը գնում է կծված այն ինչ-որ մի հիվանդանոցի գնա բուժվելու, ասում են դեղը չկա, էսի չկա, այնի չկա։ Նստացույցին մասնակցելու համար Գյումրի էին մեկնել նաև Երևանաբնակ ազատամարտիկներ, ովքեր նրանց հետ միասին 4 օր կմնան Գյումրի թատերական հրապարակում։ Պետության կառավարության կողմից ոչ միայն հանդեսված են ազատամարտիկները, որոնք իրավամբ իրավունք ունեին այս երկրում ապրել արժանապատիվ մարդավայել ձևով, հանդեսված է ամբողջ հայ հասարակությունը։ Հանդեսված չի լինում այն մարդը, ում իրավունքները ամրագրված են օրենքով, կա օրենքը, չկա, ուրեմն անտեսված է։ Հուլիսի 28-ին նրանք Երևանում ազատության հրապարակում կմասնակցեն հանրահավաքի։